Հայաստանի կողմ մասնավոր տրանսֆերները հունվար ամսվա հատավյալներով 60% մոտավորապես անկում են մնացել։ Ձեր դիտարկմամբ դա ինչպիսի ազդեցություն կարող է ունենալ տնտեսության վրա։ Ազդեցությունը բնականաբար բացասական է, որտեղ այդ տրանսֆերները գալիս են հանրապետություն և մտնում են շրջանառություն, դրանով պայմանավորված է գնող բնակության անկում, բնակության մոտ շրջանառության, բիզնեսում շրջանառության անկում, հարկերի պակաս վճարում պետական բյուջե, Եվ այլ, բացասական միայն նշանակ։ Սոցիալական կտրվածքում ինչպիսի ազդեցություն կարող է դա թողնել։ Դե սոցիալական նույնպես բացասական, որովհետև հիմնական այդ տրանսֆերների հիմնական մասը գալիս է արտագնա աշխատողների ստեղծած գումարներից, որոնք ուղարկում են իրենց հարազատներին, բարեկամներին, իրենց կենսական անհրաժեշտության ծախսերը հոգալու համար։ Բնականաբար այդտեղ մենք ունենք բացասական։ Կներկայացնեք ձեր դիտարկումները, թե գործարար բիզնես ակտիվության վրա դա ինչպես կարող է անդրադառնալ։ Այսինքն ինչպես պետք է պլանավորի նման պայմաններում բիզնեսը իր հետագա ծրագրերը գործունեությունը։ Դե բիզնեսը ելնելով շրջանառությունից արդեն հիման վրա պետք է պլանավորի իր հետագա անելիքները։ Տրանսֆերտների նվազումը հիմնականում դա Ռուսաստանի Դաշնությունից է և դոլար, դրամ, ռուբլի հարաբերակցությունը, նավթի գների անկումը, գազի գնի նվազումը, ամբողջ դրանով պայմանավորված, դրանով է պայմանավորված հիմնական տրանսֆերտների նվազումը ռուսական դաշնությունից, և ելնելով դրանից պետք է արդեն բիզնեսը ինքն իրան պլանավոր, ես չեմ կարող ինչ-որ խորհուրդ տալ, գնող բնակությունը բնակության ընկնելով անմիջապես դա անդրադառնում է բիզնեսի վրա, բիզնեսը կունենա որոշակի անկում։